Barev des. Darf mir ein Barevi? Barev. David, keine Ahnung. Մեզ մոտ եղանակները լրիվ փոխվել են, նոր ձմերը գալի, այո, Հայաստանի այդ ցուրտը ձմերը հիմա տեղափոխվել է Եվրոպա, իսկ այստեղի տաք եղանակները եկել են Հայաստան։ Մի քիչ է թո Հայաստանում էր հայ ժողովուրդը տաքանա, մենք մի քիչ տաքացանք, դրա համար սենց տակ-տակ հագնվել ենք, նստել ենք, Դավիթը իր շորերը արդեն հասցրել է կեղտոտելա, հապալասը կերավ ու այսենց մի քիչ լաքայա վրան քիչ անց տանեմ փոխեմ։ Այսպես խաղացինք մեր համար, ես իրա համար գիրք կարդացինք, ինքը շատ է սիրում, որ ես այսպես նստում եմ ու ինքը ցույց է տալի հերթով կենթանիները եւ իրա համար բոլորը ը։ Մի խոսքով ես ու Դավիթս լավ զբաղվեցինք, հիմա գնանք իրա համար տեսնեմ ինչ են պատրաստում, որ ուտի։ Այսօր մի հատ շատ համեղ դեսերտ եմ տեսել, ուզում եմ անպայման պատրաստել, շատ ցուրտ է, բայց ինձ թվում է ոչինչ, դա մեզ չի խանգարի, մի քիչ հետո էլ իրան կերակրեմ, կտանեմ դուրս մի քիչ մաքուրոտ եւ հետո տեսնենք օրվա ընթացքը։ Դե սիրելիներս, մնացեք մեզ հետ եւ բոլորին ցանկանում եմ բարի դիտում։ Դա դու չբարևեցիր բոլորին։ Այ ինքը խաղում է, էդի չա։ Ու էսի տատիկն ա քո համար գործել։ Ոյ ժիրաֆն ա, էդի պուպուսա։ Բա էսի ֆագրիկն ա։ Բա տատիկի ձերքի աշխատանքներն ա, ինքը շատ ա սիրում։ Բա մաման այսա, բա մամա դու ոնց ես սիրում իրա։ Եկել եմ ու անցել եմ գործին, շատ համեղ դեսերտ եմ պատրաստում, հեսա ցույց կտամ, արդեն դրել եմ ջերոցը, երկվում եմ, առանձին ուզում եմ դա տեղադրել, քանի որ ինձ թվում է այդպես ավելի հարմար է, եթե ուզում եք ինչ-որ մի բաղադրատոմսից օգտվել, եթե վլոգների մեջ է լինում, մի քիչ ավելի ժամանակատար է, մինչև գտնեք, ես դե շատ եմ խոսում, ընթացքում ինձ թվում է ավելի հարմար կլինի, որ առանձին կարճ կոնկրետ տեղադրեմ համեղ բաղադրատոմսերը, այդպես դուք ավելի արագ կարող եք դիտել եւ պատրաստել ցանկության դեպքում։ Մի խոսքով առանձին կտեղադրեմ, թե ինչպես են պատրաստում եւ ցանկացողները կարող են օգտվել այդ բաղադրատոմսից։ Դավիթ ինչպես միշտ այստեղ է ինձ հետ, հավասար ինքն էլ իր գործերի վրա է եւ ես հիմա մի հատ ցույց տամ խոսմա, թե արդեն ջերոցի մեջ եմ դրել, թե ինչ տեսք ունի մոտավորապես։ Շատ ախորժելի է նախր է, ափսոս տար, դու չես կարող ուտես։ Չէ, դուք մի հատ նայեք, տեսեք, թե ինչ է կատարվում, թե Արմինեն ինչ պայմաններում է աշխատում, Դավիթը ամբողջ դարակները դատարկել է, այսպես, մի հատ տեսեք, մի հատ նայեք, ինչ արի։ Հիմա Իրանից գողգո արդեն էլ քանդելու բան չկա, եկելա ինձ մոտ, ասում է, ի՞նչ քանդեմ, մի հատ Դավիթ, ես ինչ ես, գնդակը, լգն։ Ես ինչ ես արել։ Ես ով ասես թափել, ես ցունամի ա եղես դե։ Խոան։ Մի հատ ինքն ա հլու ջխայնանում։ Տեսեք ամեն ինչը հանում ա, այսպես բայց ամաններից ձեռք չի տալիս։ Պետքա մաման հավաքի, լվանա նորից էս ամբողջը դե։ Դավիթ։ Արմինե ջան, կան կոկնենք։ Դավ, այ չարա ճճիկ։ Got a whole lot of meaning I don't know.
got what you in your mind. Show me this kind of fake to you now. I wanna wake up with you in your mind. Barev ձեզ! Այս է դավ. Բարև! Մեզ մոտ նոր օր է, ես ու Դավիթը տեսակ ինչ լավ գործ էինք անում, դե երեկվա այդ համեղ դեսերտը, որ մենք կերանք, այսինքն մաման, որ կերավ, պետք է 2 օր այսպես լավ սպորտ անի, որպիսի այդ ամբողջ կալորիա կորցնի։ Չի թողնում, որ մաման մենակ սպորտանի, ինքն էլ է շատ սիրում սպորտանել, ինչ անում եմ, ինքը կրկնում է, ոյ մոբոյի պոպոյը։ Հա, ես ու Դավիթը լավ սպորտ արեցինք, հիմա գնանք, ինչ անենք, ինչ անենք, սովացացար, ուտի Դավիթը, համ հանի ուտի, ոյ մամանի ծիկարը։ Հա, ինչպես հասկացաք, այս վլոգը լինելու է 2 օրվա վլոգ, 3 չգիտեմ ինչ արեցի, այդպես էլ մնաց և շարունակում ենք այսօր։ Դե, այսա բոլորին ցանկանում եմ բարի օր։ Դե լավ, գնանք տեսնենք ինչ ենք անում, գնանք ու։ Չի, դուք տեսեք հլս Դավիթին ինչ անում։ Վայ, նո, ես ինչ ես արե։ Հա, ես ով աթապ է հողը։ Ես։ Ով թապեց։ Չգիտես։ Են հավուն եկավ, այս ինձ հողը տեղից հանեց, կծեց պախավ, մտ նու առալ են հավուին։ Այսա դու չգիտես հավու, որ չի կարելի հողը հանել, ծաղկամանին թապել պոլ։ Հալ միատ է կայնում ա մեջը։ Արի, գնանք պիլասոսը բերենք, արի։ Մի վարկյան անցավ ինչ գործի, այս էլ նոր բանա, հողերը հանումա, այսպես թապումա հատակին։ Դե լավ, ոչ ինչ, Արմին է մի նեղվի, ինչի ես նեղվում, հեսա քո օգնականը կգա, մի հատ ամբողջ այսպես մի անգամից, համ կավլի, համ կլվանա, եվ վերջ։ Ոստելա մաման դարդոտվելա, գնանք մեր օգնականին բերենք, այլ դավ, գնանք մեր օգնականին բերենք, հեսա, ոպ, սա իմ ամբաժան ընկերնա, ինքը շատ ինձ օգնում է, միացնենք, ապ, Տեսա մաման, մաման չէ ասա, մաման դու չմաքրեցիր, մեր օգնականը մաքրեց, իշպես տեսնում եք այս վարագույրը մի քիչ երկար է, ունեմ կարի մեքենա, բայց ալարում եմ հանեմ, որպիսի կապրացնեմ, կախել եմ, հա, էլյան եք, ու այսպես մնացելա, բայց պետք է ինձ մի օր տրամադրեմ, դաղ, թողաց խոսամ, և կարճացնեմ վարագույրը, ահա, տեսնում եք ինչ լավ լված, հիմա ես շարունակեմ լվալ-լվալա, մի հատ ամբողջ հատակ այսպես առակ լվանանք, հա, պոպոշ, հետո նոր գնանք քեզի հաց տամ ուտես։ Հա պոպոս, եկել եմ խոհանոց, առակ-առակ այսպես հատակը լվացի, հետո զգացի, որ ժամանակը չէ, սավասար խոսումա, պետք է հաց պատրաստեմ, որպիսի երեխաներ ուտեն, վահեն էլ ուտի գնա դասի, ժամանակ էլ չի եղավ շորերս էլ փոխեի, սպորտ արեցի, տենց մնաց, բայց իրականում շատ չեմ արել սպորտ, շատ քիչ, մի 10 րոպե, տեսակ թե կարա, հա, մեծերիս համար պատրաստում եմ Մսյո Քոկ,
Այսինքն նա սենդվիչ։ Հիմա ցույց կտամ ինչեր։ Վերցնում ենք այս քառակուսի կոմպլե հացերը։ Ունեմ ժամբոն։ Այսպես դնում ենք ժամբոնը։ Հա, սոված ես, պուպուշ։ Միապ են դնեք ժամբոն։ Մի հատը արդեն մեջն է, մի հատը պատրաստենք, այսպես։ Եվ դնում եմ այս հալվող պանիրները։ Ինչ ա դա։ Սոված ես, համբերի, համբերի, մի գորա, հայ տղա, մի գորա։ Մի հատը արդեն դրել եմ մեջը, դնում եմ այստեղ։ Եվ շատ համեղ է լինում, ինքը պանիրը լավ հալվում է, տապակվում է, էլի։ Խրխրթան, մի խոսքով շատ արագ եւ հարմար է, երեխաները սիրում են։ Իսկ այս չարաճճի համար, որ ինձանից շատ է գորգռում, դրել եմ կաթնաշոր, սմետան, մի քիչ բանան եւ մի քիչ էլ բան եմ դրել մեջը, ավոկադո, այսպես փոքրիկ կտոր։ Հիմա մի հատ է մալինա եմ այսպես ճզմել, հիմա իրան կերակրեմ, ինչև քուրիկի ու ապերիկի քոք միսիոները պատրաստ լինի, որովհետև ինքին վրա գոռում արդ։ Վայ մամայի չարաճճիկ տղա, Դավիթուտի մաման շատ համեղ է, շատ։ Ուզում եի ասել, որ այդ նյութելայով դեսերտը, որ ես պատրաստել եմ, երեք այսօր կտեղադրեմ։ Հա, երկու շաբթի այսօր կտեղադրեմ, անպայման դիտեք եւ պատրաստեք, շատ համեղ էր։ Ես կեսն եմ գերել, ամբողջը չկարացա ուտել, քանի որ ինքը շատ մեծ է եւ ասեմ, որ իհարկե շատ շատ կալորիա կա մեջը, բայց դե ինչ արած, համեղ է, մեկ-մեկ էլ ուտենք եւ կարանք շատ շարժվել, որպեսզի այդ կալորիան չմնա մեր մեջ։ Մի խոսքով լավ ուտում ենք ու սպորտ ենք անում, այդպես չենք չաղանում։ Հա, պոպոս։ Մաման լավ մեթոդ է, էլի կթերսնեմ ուտումա ու հետո շարժվում ա, սպորտ անում, այնպես որ այս վլոգը մի քիչ ուշ կտեղադրեմ, իսկ դեսերտի, հա, ուտենք, իսկ այդ համեղությունը այսօր կտեղադրեմ, անպայման դիտեք եւ պատրաստեք։ Տենակ միսյո քոկերը չվարվավ։ Ապ այս մեկը հանել եմ, մի քիչ լավ չկարմրեց, չթողեցինք շատ։ Հա, դա։ Ապ, մի քիչ շատ եմ թողել, կարմրել է։ Մի քիչ լավ խրխրթանեմ, ապլա։ Սրանք երևի նորից դնեմ, թող մի քիչ կարմրի։ Պանիրը հալվել է եւ հավել է, բայց ոչ չա։ Ես պատշկամբս այսպես գեղեցիկ մաքրեցի, մաքրելը ու ցրտելը մեկ եղավ։ Արևին մի խափնվեք, արև է, բայց շատ սառն է եղանակը։ Դավիթին բնդրտել եմ ու դուրս ենք եկե պատշկամբ, չէ՞ բաբոս։ Դուրս ենք եկել։ Հա։ Մաման մոռացել է, որ ուղակ ունի, դրել է այնտեղ։ Մեզ մոտ ջուն եկավ, բայց չնստեց։ Ոնց եկավ, այդպես էլ հալվեց ու գնաց, բայց ցրտել է շատ։ Հուսով ունենք, որ ծաղկած ծառերը չեն վնասվել այդ ցրտից։ Ամիտին, օյ, ու դեմեն թուշիկները։ Դավիթի ոտը մի օրվա մեջ մեծացավ ու իրա կոշիկները էլ չլինում իր հակով։ Այն մեկը տակ լավ մեջը մորթիով փամփլիկ, բայց ել չի մտնում ոտը։ Մամա, ես մեծացա։ Ոին պուճուրս, ինչ շուտ ես մեծանում դու հրաշ։
Ժամանակ, մի քիչ կամաց գնա, մի քիչ կամաց։ Շատ արագ է գնում ժամանակը։ Քնացրել եմ եւ եկել եմ խոհանոց, ուզում եմ ինձանով սպառվել։ Մտածեցի, որ շուտվանից դիմակ չեմ դրել եւ ուզում եմ այսօր մի հատ այս հատվածը աչքերի տակի համար, այս ընջերների դեմ պայքարելու համար դիմակ եմ գտել եւ ուզում եմ փորձել ձեզ հետ միասին եւ կասեմ իմ կարծիքը, եթե զգամ, որ իսկապես ինչ-որ փոփոխություն եմ նկատում, անպայման խորհուրդ կտամ, դուք էլ պատրաստեք։ Հիմա մի հատ ցույց տամ, ինչ է մեզ հարկավոր, պատրաստենք մեր աչքերի տակի համար նախատեսված դիմակը։ Ահա, մեզ հարկավոր կլինի խմորիչ եւ կաթ։ Ընդամենը այս երկու բաղադրիչները դե հիմա պատրաստենք։ Մեզ հարկավոր է ընդամենը 1 թեյ գդալ խմորիչ, մոտավորապես այսպես, այսպես 1 թեյ գդալ, այս մեջ է փոգնա, և 1 թեյ գդալ կաթ։ Եվ իրեն կթողնենք 20 րոպե, 20 րոպեից հետո արդեն պատրաստ կլինի եւ մենք կարող ենք օգտագործել իրեն։ Դե 20 րոպե հետո կհանդիպենք։ 20 րոպե ուղիղ անցել է եւ ես տեղափոխվել եմ բաղնիկ։ Եվ տեսնում եք, այ այսպես ինքը բավականին այն։ Ջրիկ մասա է, նախորոք դեմքս լվացել եմ ու հիմա ասեմ, որ շատ է ինքը, պետք է միայն աչքերի տակը կսեմ, այսպես կսում ենք աչքերի տակը եւ այս մասերն էլ։ Դուք տեսաք, իր մեջ ոչ մի վտանգավոր բաղադրիչ չկա, խմուրիչն է եւ կաթը, դրա համար կարող ենք չվախենալ եւ այսպես ապ հիմա կթողնենք 15 րոպե հետո կլվանա, ոնց որ հաց թխելուց լինեմ, հացի հուտակալի։ Ստվում է մի քիչ էլ այսպես կարելի, որտեղ որ տեսնում եք կնճիռներ ունեք, կարող եք կսել, որ այնքան այսպես եմ անում, այստեղ շատ է կնճիռները։ Վերջ, դե սիրելիներս գնամ 15 րոպե ինձ համար հանգստանա, հետո կգամ։ Ես հետ եկա, 15 րոպե ինձ համար այսպես մնացի, տեսնում եք լավ չորացել է, ասեմ ինքը շատ ձգող էֆեկտ ունի, զգում ես, որ այսպես մաշկած ես ձգում, այսպես ձգում, տարբերությունը երևում է, չէ, տարածքը։ Մի խոսքով լավ ձգո էֆեկտ ունի, ճակատս էլ եմ կսե, այսպես ոնց որ մաշկս ձգել է, լավ։ Հիմա լվանամ, լվացի,
ինձ թվում է բավականին այսպես թարմացավ աչքերիս կողքերը։ Ինչ եք կարծում, նորացնի մաշկ չեմ կարող ասել, բայց մի քիչ նմանություն տալիս այս այսօր ձեռք եմ տալիս։ Մի խոսքով, սիրելիներս, վատը չէ, ոնց է լինի, մի քիչ օգուտ կտա, հը։ Դե սիրելիներս, ես փորձեցի, իմ կարծիքով վատը չէ, կարող եք ինքներդ փորձել և կտեսնեք ձեր մաշկի վրա ինչ ազդեցություն է թողնում, ինչ փոփոխություն եք նկատում։ Ամեն դեպքում միշտ խնամեք ձեր մաշկը, չալարեք, գոնե շապատը մեկ անգամ մի հատ դիմակ դրեք, ես մեկ-մեկ ալալում եմ և չեմ դնում։ Դե սիրելիներս, եկեք հենց այսքանով էլ ավարտենք մեր այսօրվա վլոգը, այսինքն 2 օրվա վլոգը։ Շնորհակալություն, որ մնացիք մեզ հետ մինչև վերջ, բոլորիդ ցանկանում եմ հրաշալի օր, լավ մնացեք, առողջ եղեք և մենք կհանդիպենք հաջորդ վլոգում։